Աբրահամ Ալիքյան, բանաստեղծ և թարգմանիչ։ Ծնվել է 1928-ին Ալեքսանդրետա քաղաքում, որն այդ ժամանակ գտնվում էր Սիրիայի տարածքում։ Նախնական կրթությունը ստացել է տեղի Նուվարյան վարժարանում։ 1939-ին Ալեքսանդրետան անցնում է Թուրքիայի տիրապետության տակ և գրողի ընտանիքը գաղթում է Բեյրութ։ Այստեղ Ալիքյանը ուսման է անցնում տեղի Փալանճյան ճեմարանում, որն ավարտելուց հետո 19 տարեկանում հրատարակում է իր բանաստեղծությունների առաջին ժողովածուն՝ «Հորիզոնը»։ 1947-ին Մեծ հայրենադարձության ժամանակ տեղափոխվում է Խորհրդային Հայաստան։ Ալիքյանը դառնում է ԽՍՀՄ գրողների միության անդամ։ Աշակերտում է Հրաչյա Աճառյանին, որն այդ ժամանակ Երևանի պետական համալսարանում լեզվաբանություն էր դասավանդում։ 1951-ին Ալիքյանը հրատարակում է իր բանաստեղծությունների «Նախերգանք» կոչվող հատորը, սակայն ամբողջ տպաքանակը ոչնչացվում է, քանի որ գրված էր արևմտահայերենով։ Ալիքյանին ստիպում են վերահրատարակել այն արևելահայերենով։ 1952-ին գրողը տեղափոխվում է Մոսկվա, որտեղ սկսում է նրա գրական բեղուն շրջանը։ 1954-ին Ալիքյանն ավարտում է Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտը և նույն թվականից դառնում այդ ինստիտուտի դասախոս մինչև Խորհրդային Միության փլուզումը։ 1991-ին Ալիքյանը տեղափոխվում է Ֆրանսիա, հետո տեղափոխվում է Սան Ֆրանցիսկո, սակայն վերջնականապես հաստատվում է Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում, որտեղի ազգային ծերանոցում կնքում է իր մահկանացուն 2013-ին։ Աբրահամ Ալիքյանի թողած ժառանգությունը ոչ միայն իր գրած բանաստեղծություններն են, որոնց մի մասը թարգմանվել է ռուսերեն, այլև իր թարգմանչական գործունեությունն է։ Նա թարգմանել է համաշխարհային մեծություններից Գյուստավ Ֆլոբերի, Անդրե Մորուայի, Պոլ Էլյուարի, Շառլ Ազնավուրի և այլոց ստեղծագործությունները։ Նշանավոր են Ալիքյանի «Ծղրիտը», «Ֆարայա», «Հեզ իրիկուն» և այլ ժողովածուներ։ Մեղմությունն այս հեշտանքի պես համակող, քաղցրությունն ուր ճաթռտում են ջութ ու ջիր, դու քաղեցիր բյուր այգերից հողմակոծ, բյուր օրերի օշինդրից դու քամեցիր։ Հանապազորդ հացիս վրա լույսն այս քո, հացս երկնած հողիս հոգին չէ՞ միայն, որ երջանիկ էր, երբ նույնիսկ մեկ հասկով իր խաչբուռն էր հյուսում տոնին ավետման։ Իսկ քո կապույտն այս պաստառոտ որն ի վեր, ուր թալկաթերթ ծաղկանց հետ լուռ դեմքերի փարումներն են արդեն համակ հրավեր, ժպիտը չէ՞ այդ գոհության գերագույն, թե արտորեն ծովածփիկ ու բարի, իրիկնածառ արդարև, հեզ իրիկուն։